Աղքան տեսանյութը դիտելը խնդրում ենք բաժանորդագրվել ալիքին։ Ես չէ, որ պետք է խոսեմ հորս թողած հարգանքից ու հեղինակությունից, բայց ամեն արժեքի վրայով անցնողները սկսել են հոլովել ճակոյի անունը իրենց տոր խաղերում։ Մեկ ընդմիշտ հիշեք, որ ճակոն օրենքով գողջի եղել։ Ավելեմ, որ նա ծառայել է բանակում, ինչը հակասում է այդ օրենքներին։ Նա իր կարճ կյանքի ընթացքում դարձել է հեղինակություն, ստեղծել է բարձր ու բարի համբավ, որի շնորհիվ արդեն 26 տարի անց մարդիկ հիշում են նրան և հպարտանում, որ ճանաչել են Անձինե Շահինյանի։ Շահինյանի սրտի խոսքը փոխելը ու նման ձևով ներկայացնելը պարզ է ու ձեռագիրն է։ Ճակոն եղել է ըմբշամարտիկ և ունեցել է ամենաբարձր հաջողությունները սպորտում։ Եղել է Հայաստանի ըմբշամարտի ֆեդերացիայի փոխնախագահ և Հայաստանի համար այդ դժվարին տարիներին իր երիտասարդ տարիքում ամեն ինչով աջակցել է երկու ազգերին, հայերին ու եզդիներին։ Հովանավորել է ըմբշամարտի հավաքականին և բազմաթիվ ֆինանսական աջակցություններ ցուցաբերել դպրոցներին ու մանկապարտեզներին։ Արցախյան պատերազմի ընթացքում, թե ինչքան զինամթերք է ուղարկել դիրքեր, շատերը գիտեն։ Զարմանալի չէ, որովհետև բանակ չծառայած ու փողոց չիջած տղամարդը երբեք չի իմանա, ինչ է տղամարդկային ընկերությունը, հեղինակությունը, պատիվը։ Իրենց համար բոլորը գող են և հանցագործ։ Ձախողված իշխանության ստոր քարոշչամեքենան պատկերացնում եմ, ինչ թափով կսկսի աշխատել այս ուղությամբ, բայց ասեմ, որ եթե մեկը փորձի ստվեր գցել մեր համբավի վրա, շատ կոշտ պատասխան կտա։ Հիշեցնենք, որ ավելի վաղ ժամանակ թերթը գրել էր Քոչարյանի կողմնակից Արաբկիրի նախկին քաղապետ Հովանես Շահինյանն ու Քոչարյանի մի քանի այլ կողմնակիցներ այսօր տխուր Հոբելյան են նշում։ Պարզվում է, տարիներ առաջ հունիսի 8-ին սպանվել է լեգենդար ճակուն։ Արաբկիրի նախկին թաղապետ Հովանես Շահինյանն այլ կողմնակիցների հետ միասին այսօր էլ սկում են օրենքով գողի մահը։ Արդեն 26 տարի է, ինչ միասին չենք, ճակո ջան։ Ծանոթացել ենք հեռավոր 1980 թվականին ու այդ օրվանից դարձանք անբաժան ընկերներ։ 26 տարի առաջ այս օրը դու մենակ թողեցիր ինձ, բայց չեղավ մի օր, որ քեզ չհիշեմ։ Կհանդիպենք, բայց այս անգամ քեզ մոտ, գրել է նախկին ՀՀԿ-ական թաղապետը։ Շահինյանի եւ նման հանցագործների այս օրինակ օրգանական կապը ըստ էության փաստում է Ռոբերտ Քոչարյանի քրեա օլիգարխիայի պարագլուխ լինելու հանգամանքը։